Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, քանի որ վերջին շրջանում հաճախակի է խոսվում նաև Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության падգամավորների եւ այլն հաճախ է խոսվում Հայաստանի Հանրապետության մի շարք տարածքների ադրբեջանապատկան լինելու մասին, ես գործընկերներիս հետ որոշեցի Արշակ Հայրապետյանի հետ, իմ գործընկեր, որոշեցինք, որ պետք է գանք նաև այս հատված, որովհետև ստացա մի տեղեկատվություն իմ այլ գործընկերոջից, որ այստեղ դեռևս 2019 թվականին տեղի է ունեցել մի իրողություն, որի մասին կամ մարդիկ չգիտեն կամ ուշադրություն չեն դարձրել։ Անկեղծ ասած, ես ինքս եւս ուշադրություն չեմ դարձրել դրան երբեք, որովհետև կոնկրետ Google քարտեզով չեմ տեղաշարժել։ Բայց քանի որ ստացա տեղեկատվություն այդ մասին, որոշեցի անձամբ ստուգել եւ ստուգում եմ։ Ահա դուք տեսնում եք, սա Արարատի մարզի Տիգրանաշեն բնակավայրն է, մեզնից դեպի աջ։ Տիգրանաշենը, ինչպես գիտեք, հայտնի ադրբեջանական անվանումով Քյարքին է, որը վերջին շրջանում հատկապես ավելի ու ավելի է շրջանառվում, որ իբրև թե այդ երբ որ խորհրդային տարիներին այդ անկլավի նման հատվածը տրվել է Ադրբեջանին, ապա հիմա պետք է դա նորից հանձնվի Ադրբեջանին։ Ես հիշեցնեմ Տիգրանաշենի մասին, որ Տիգրանաշենը, երբ Հայաստանը դարձել է խորհրդային միության մաս, Տիգրանաշենը եղել է Հայաստանի Հանրապետության մաս, մեր պատմական բնակավայրերից է, պատմական տարածքներից է։ Սակայն ինչպես Լեռնային Ղարաբաղը, ինչպես Արցախը, ինչպես Նախիջևանը, ինչպես հայկական բազմաթիվ այլ տարածքներ խորհրդային իշխանությունների, Ադրբեջանի իշխանությունների այսպես դավադրական աշխատանքով հանձնվել են Ադրբեջանին, այս տարածքը Տիգրանաշենը եւս հանձնվել է Ադրբեջանին։ Իհարկե Տիգրանաշեն անվանումը դրվել է այս բնակավայրերին ի պատիվ Տիգրան անունով ազատամարտիկի, բայց շեշտում եմ, այս տարածքը պատմական հայկական տարածք է, որը խորհրդային միության տարիներին է տրվել Ադրբեջանին։ Այստեղ այժմ բնակվում են բավական մեծ թվով հայեր, մեր հեռուստաընկերությունները տարբեր ինչ-որ անհասկանալի տեսանյութեր են պատրաստում, իշխանություններն ասում են դրանք անկլավներ են, պիտի հանձնվեն, բայց մենք հիմա այդ մասին չէ որ կխոսենք։ Հիմա ինձ տեղեկություն հասավ, որ Տիգրանաշենի այսպես կոչված անկլավը, իբրև թե, շեշտում եմ, իբրև թե ադրբեջանական անկլավը 2019 թվականի ընթացքում բաց է թողնվել, չի կատարվել այս հատվածում ասֆալտապատման հիմնանորոգման աշխատանք։ Այսինքն, մենք նայում ենք Արարատի մարզի բազմաթիվ երասխից սկսած տարածքներում ասֆալտապատման հիմնանորոգում այն իմաստով է, որ ասֆալտը քանդվում է, ամբողջ շերտը հանվում է, նորից զրոյից ասֆալտ է արվում։ Եվ իսկ կարկատանը, երբ որ քանդված փոսերը ժողովրդական լեզվով ասած լատկա է դրվում, այսինքն կարկատան, փոքրինչ ասֆալտ է լսվում ժամանակավորապես։ Հիմա երասխի հատվածներից Արարատի մարզում 2019 թվականին, դա հեղափոխությունից հետո էր, դա նախկին իշխանությունների ժամանակը չէր, կատարվել է ասֆալտապատման հիմնանորոգման զրոյից աշխատանք։ Ինձ ասացին, որ այդ աշխատանքների մեջ ներառված չէ եղել հենց այն հատվածը, որ ըստ Google քարտեզի, ըստ խորհրդային քարտեզի պատկանում է Ադրբեջանին։ Ես անկեղծ ասած չեմ հավատում։ Մտածում եմ, որ դա դավադրության ինչ-որ տեսություն է։ Հիմա առաջարկում եմ, եկեք միասին ամբողջ սահմանային հատվածում, ամբողջ այսպես կոչված Google-ի սահմանային հատվածով ստուգենք մի ծայրից դեպի մյուս ծայրի եւ հասկանանք, եղել է այդպիսի բան, կա թե հերթական բամբասանքն է։ Սա Արարատի մարզի հայտնի Տիգրանաշենի կամ ինչպես մարդկանց մոտ ընդունված է ասել Քյարքիի հատվածն է։ Երբ մենք նայում ենք Google քարտեզներով կամ նայում ենք սովետական քարտեզներով, ահա քիչ այն կողմ մի քանի մետր հեռու պետք է սկսվի Ադրբեջանի Հանրապետության տարածքը։ Վերջին շրջանում դուք հաճախ եք լսել այդ մասին, որ իբրև թե այս տարածքը մենք պիտի հանձնենք Ադրբեջանին եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա դուք տեսնում եք, որ սա հայտնի միջպետական ճանապարհ է, որը կապում է Հայաստանի Հանրապետությունը Իրանի Հանրապետության հետ, կապում է Արցախի հետ, այսինքն մեր այս պահին միակ ցամաքային ճանապարհն է, որը կապում է
Արցախի հետ եւ Իրանի Հանրապետության հետ Հայաստանի ճանապարհը։ Հիմա ես ձեր համար կբացեմ մի փակագիծ, որևէ մեկնաբանություն չեմ անի, պարզապես դուք ինքներդ դատեք, թե ինչ է տեղի ունեցել։ Տեսեք, ըստ Google քարտեզի տեսնում եք, սա Տիգրանաշենի հատվածն է, այն քյարքին է, որը տեսեք նշված է Արմենիա, Ադրբեջան։ Հիմա մենք ձեզ հետ կքայլենք եւ ձեզ ցույց կտամ, թե ինչ է տեղի ունեցել 2019 թվականին։ 2020 թվականին չէ, 2021 թվականին չէ, 2019 թվականին, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարության տակ էր։ Տեսեք, հիմա ցույց եմ տալիս ասֆալտը։ Տեսնում եք, չէ՞, նոր ասֆալտ է, բավական լավ արված ասֆալտ է։ Սա արվել է 2019 թվականին, ընթացքում 19-ի կեսից մինչև 19-ի վերջը։ Եկեք հիմա քայլենք։ Google քարտեզներով ցույց է տալիս, որ հիմա մենք Հայաստանի Հանրապետության, այդ GPS-ը ցույց է տալիս, մենք հիմա Հայաստանի Հանրապետության տարածքում ենք։ Քայլում ենք դեպի Տիգրանաշենի քյարքի այդ անկլավը։ Ըստ Google GPS-ի։ Քայլում, հասնում ենք։ Խնդրեմ, ուշադրություն դարձրեք։ Մինչև այստեղ նոր ասֆալտ է արված։ Տեսեք, բավական լավ ասֆալտ է արված։ 2019 թվականին։ Հիմա գալիս ենք, մտնում ենք ըստ Google քարտեզի, ըստ GPS-ի Ադրբեջանի Հանրապետության տարածք։ Խնդրեմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը 2019 թվականին ասֆալտապատման աշխատանքները ավարտել է այնտեղ, որտեղ նորից ուշադրություն դարձրեք, այնտեղ, որտեղ ճանապարհը, ասֆալտապատման ճանապարհը աշխատանքը ավարտել է այնտեղ, որտեղ ըստ սովետական քարտեզի եւ ըստ Google GPS-ի ավարտվում է Հայաստանի Հանրապետության տարածքը, ուշադրություն դարձրեք, նույն հատվածն է, նույն ամբողջությամբ նույն հատվածն է, որտեղ նշված է Google GPS-ով։ Նայում ենք այն կողմ։ Ճանապարհը ընդհանրապես վերանորոգված չէ, նորը ստեղծված չէ։ Այո, տեղ-տեղ այսպես կոչված կարկատաններ են արված, բայց ինչպես կարող է պատահել, որ 2019 թվականին այս ճանապարհը կարող էր ամբողջությամբ հիմնանորոգվել, տեսեք, կրկնում եմ, ամբողջությամբ հիմնանորոգվել մինչև այս հատվածը, որտեղ ըստ Google քարտեզի ավարտվում է Հայաստանի Հանրապետության տարածքը եւ սկսվում է Ադրբեջանի Հանրապետության տարածքը։ Դավադրության տեսության համաձայն սա կարող է լինել զուգադիպություն, կամ դավադրության տեսության բացառման համաձայն սա կարող է լինել զուգադիպություն։ Եկեք շարունակենք ճանապարհը եւ տեսնենք, արդյոք մինչև վերջ է շարունակվում այս չնորոգված հատվածը, թե օրինակ ավարտվում է այն հատվածում, որտեղ ըստ Google քարտեզի ավարտվում է Ադրբեջանի տարածքը։ Գնանք։
Դուք տեսաք, մենք մեքենայով շարժվեցինք մի քանի կիլոմետր տարածություն, եկանք, հասանք այն հատվածին, որտեղից սկսվում է Տիգրանաշեն գյուղը։ Տիգրանաշենը նախկին խորհրդային տարիներին Քյարքի անվանակոչված մեր պատմական հայկական գյուղն է, բնակավայրն է, եւ մենք լավ գիտենք, որ խորհրդային տարիներին այս բնակավայրը հանձնվել է Ադրբեջանին որպես անկլավ եւ այստեղ բնակվել են ադրբեջանցիներ։ Միայն խորհրդային տարիներին են այստեղ արհեստական կերպով բերվել ադրբեջանցիներ, բայց հիմա դա չէ կարևորը։ Ինչպես պայմանավորվեցինք, մենք դիտում ենք, թե այդ Google GPS քարտեզներով որ հատվածից է սկսվում այս ջարդված ասֆալտով ճանապարհը եւ որ հատվածից է վերջանում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը 2019 թվականին որ հատվածներում է ասֆալտապատման հիմնանորոգում, այսինքն 0-ից քանդել ասֆալտը, նոր ասֆալտ արել, ոչ թե կարկատաններ։ Դուք տեսաք, որ Արարատի մարզի այդ ասֆալտապատման հիմնանորոգման աշխատանքը ավարտվեց ճիշտ նույն տեղում, որտեղ ցույց է տրվում ըստ Google GPS-ի, իբրև թե սկսվում է Ադրբեջանի Քյարքի անկլավը։ Հիմա տեսնենք, թե կրկին որտեղ է վերը սկսվում աշխատանքը։ Գնանք առաջ։ Տեսեք, նույն քանդված, չվերանորոգված ասֆալտն է։ Թեպետ այնպես չէ, որ մեքենան անցնի, թեպետ այնպես չէ, որ այս ասֆալտը ընդհանրապես անպիտան ասֆալտ է, բայց խոսքը դրա մասին չէ, ասֆալտի հիմնանորոգման մասին է խոսքը։ Մենք քայլում ենք, քայլում եւ խնդրեմ, տեսնում եք, սա հին ասֆալտ, սա 2019 թվականին հիմնանորոգված շատ լավ սարքված ասֆալտ։ Խնդրեմ, ես հույս ունեմ, որ երևում է տարբերությունը։ Սա Քյարքի այսպես կոչված անկլավն է, որտեղ վերջանում է, սա Հայաստանի Հանրապետությունն է ըստ սովետական քարտեզների եւ ըստ Google GPS-ի։ Կապույտ կետով հստակ նշված է այն տարածքը, որտեղ մենք ենք հենց այս պահին։ Սիրելի հայրենակիցներ, եթե ինչ-որ մեկը ինձ կապացուցի, որ սա պարզապես զուգադիպություն է, ապա ես կհավատամ բազմաթիվ այլ զուգադիպությունների կամ դավադրության տեսությունների։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետության իշխանությունը հիմնանորոգել է Արարատի մարզի բազմաթիվ ճանապարհներ։ Գիտեք, այստեղից սկսվող այս ճանապարհը, որ այսպես հիմնանորոգված գեղեցիկ ընտիր սարքած ճանապարհը հասնում է մինչև Երասխ։ Ինչն էր խանգարում Հայաստանի Հանրապետության իշխանությանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ 2019 թվականին արված այդ ընտիր լավ ասֆալտապատման աշխատանքի մեջ ներառել նաև այս մի քանի կիլոմետրանոց խորհրդային եւ Google քարտեզներով ներկայացվող Քյարքի անկլավը։ Եթե իհարկե մենք պիտի այստեղ հաշվի առնենք, սա անկլավ չի, սա Հայաստանի Հանրապետության տարածք է, պատմական հայկական տարածք է։ Բայց դուք տեսնում եք, թե ինչի մասին է խոսքը։ Դուք արդյոք չեք տեսնում այն իրողությունը, որ մենք 2019 թվականից դեռևս, այսինքն գործ ենք ունեցել, հստակ գործ ենք ունեցել գործարքի պայմանավորվածության հետ։ Այլապես ինչպես կարող ենք բացատրել, չասֆալտապատել, թողնել այսպես կիսաստեղծված, կիսաքանդ վիճակում մի տարածք, որը ըստ Google քարտեզների եւ ըստ խորհրդային քարտեզների պատկանում է Ադրբեջանին։ Ես գնահատականներ չեմ տալիս։ Յուրաքանչյուրը խնդրում եմ ինքներդ գնահատական տվեք եւ իդեպ սպասում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության, տարածքային կառավարման նախարարության, սպասում եմ համապատասխան մարմինների արձագանքին։ Թող բացատրեն, թե սա ինչ է նշանակում։